Գյոլուրի աղավարում առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի ղեկավար Հակոբ Ավակյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Ավակյան, որ ընդունել եք ինձ հերավերը։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հերավերն ընդունելու համար։ Պարոն Ավակյան, հולսի մեկից տեսչական մարմնին նոր լիազորություններ են տրվել։ Խնդրում եմ ներկայացնել, թե ինչ լիազորությունների մասին է խոսքը, ինչով է զբաղվելու ու լրումն այլ գործառույթների տեսչական մարմնին։ Շնորհակալ եմ։ Իրականում այդ լեզարությունները COVID-ով պայմանավորված մի փոքր ավելի վաղային նորից վերապահվել տեսչական մարմնին, բայց խոսքը գնում եմ այսպես ասած այդ ռեֆորմային փոփոխությանը, որը տեղի ունեցավ 2019 թվականի դեկտեմբերին, աշխատանքային օրենսգրքով սահմանված, որ օրենսգրքի նկատմամբ վերահսկողություն իրականացվելու է այսուհետ մեր տեսչական մարմնի կողմից։ Ինչի մասինն է խոսքը, որ նախկինում առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի գործառույթները սահմանափակվել են կրճատվել են հիմնականում մնացել են երեք բլոկ վերահսկողություն, որը հիմնականում վերաբերում է առողջապահականին, այս կամ բուժհաստարկում եւ վերահսկողություն, տեղերի շրջանառության վերահսկողություն եւ հիգենիկ հակահարակակային։ Աշխատանքային իրավունքի մասով մնացել էր միայն աշխատանքի անվտանգության եւ աշխատողների առողջության պաշտպանման նկատմամբ վերահսկողությունը, որը կարելի ասել ամենաինիմում վերահսկողություններ աշխատողի իրավունքների։ 2019 թվականի -20, դեկտեմբերին Տեղյունեսս փոփոխությունների արդյունքում աշխատանքային նորսերի խորքի որոշված որ այդ վերականգնվի ի վերջո այդ աշխատանքային իրավքի նկատմամբ ունենանք պետական այն մարմինը որը շատ կարևոր է որ այդտեղ ոչ միայն վերահսկողությունն է այլ նաև ինքը այդ վերահսկողությունով արտադատական կարգով ու դումեմ շեշտեմ էս եզրույթը որ արտադատական կարգով լուծվում է աշխատողների կամ վերականգնվում է աշխատողների իրավունքը չնայած ա ոչ կան շատ քիչ դեպքեր որոնք ցավոք իրתי էլի պետք պրոցեսով, է գնանք դատական process-ով այսքան եթե մինչ այժմ աշխատանքային իրավunքի խախտում որ լինում էր, հա աշխատողները դիմում էին դատարան, որը երկարատև process-ա, երբեմն չէին դիմում այդ կոնկրետեսելով այդ երկարատև process-ի դժվարություններն ու ֆինանսական նայվ ծախսերը, հիմա ստացվում է, որ մենք վերականգնել ենք այդ տեսչական գործառույթը եւ որը անվճար եւ արդյունավետ կարգով վերականգնում է իրաց շահերը պաշտպանում է, այսպես ասած։ Բայց շահերի պաշտպանությունը ոչ թե հենց այդ տուն շահերի պաշտպանությունը, նաեւ ինքը ենթադրում է, որ այդ այրաականացվում է վարչարությունով, որը բնականաբար է բերում է նաև դուգանքները եւ դուժանքները, այսինքն գործատուներին եւ բիզնեսներին հիմնականում չնայած կարող են լինել դեպքեր, ու տենցում մեկ դեպք ունեցել են, երբ գործատուն ոչ թե բիզնեսը, այլ ֆիզիկական անձը, որը այլի օրենսությունը չի արկելում այá այսինքն օրինակ այդ այս այս սեզոնին բնորոշ ասենք օրինակ մրկերի հավաքելու եւal մի ֆիզանց վարձում է մեկal ֆիզանցին որը քսի աշխատանքը մեկ անգամիա իրականացվի ապա մեր համար նա եւս համարվում է գործատու եւ եթե այդ տեղ կա գործատու աշխատողների հարաբերության մեջ խնդիր ապա մեր լիազորությունը դրան նաեւ առնչվում է ինչ վերաբերում է հուլիսի մերկից իսկ զմանը որոշվում էր կայացվել որ ավելի վաղ այդ լիազորությունը լինեին մասնարած 2020 թվականի հունվարից բայց քանի որ մեր տեսչական մարմինը թե տեխնիկապես թե կադրային հագեցվածությամբ պատրաստ չէր այդ այդ լիազորությունը ստանձնել եւ իրականացնել պայմանավորություն ձեռք բերվեց որ տարուկե ժամանակ լինի որտեղ հաշվի առած ընդհանուր պետական համակարգի դանդաղկոտությունը որը բնորոշ չի մենակ մեր երկրին այդ ց որոշ երկրներում կա այսինքն այդ առողջական փոփոխություններ, կանաձրության փոփոխություններ, կարառության որոշում որ պետք է կանեն եւ ամենակարևորը որ հաստիքացուցակ պետք է փոխվեր կադրային համալրված և եթե էլի էլի կը քննեմ որ ցահօք շրթի մեր վեց տեսչական արմիների մեջ մեր տեսչականը եւս այդ այդ, այդ կոմից բացառություն չի եղել, որ նախկինում ասած ինչ-որ խնդիրների պատճառով անընդհատ այդ իր տեխնիկական եւ այլ հագեցվածությունը սկսած Շենքային պայմաններից եւ այլն դրանք հլը հնդածս լուծվում են, այսինքն իրանք անտեսվել են գումարած դրան, որ մարզային գրասենյակները ժամանակին նախորդ կարողության ժամանակ կրճատվեն եւ թողել են ընդամենը 4 մարզային գրասենյակ, որը եւս դժվարացնում է օպերատիվությունը իր տեխնիկական ապահովի անհրաժեշտ կոորդինացիոնը եթե կամ ֆուլիսի 1-ից, բայց անցած տարի հենց ապրիլ-մայիս ամիսներին կូវիդով պայմանավորված մենք ինքներս էլ բազմաթիվ զանգեր ենք ցանում, երբ որ կូវիդով պայմանավորված բիզնեսները ստիպված գնում էին աշխատողների կրճատման, եւ բնականաբար այդտեղ արդեն կանխատեսվում էր, որ կարող են լինել այնպիսի դեպքեր, երբ որ աշխատողի իրավունքները չփաշպանվեն եւ հակառակը լինեն ոչ պատշաճ կամ ոչ օրենքին համապատասխան ազատումներ այդ հարցը բարձացված է հենց բարտատ atan քննարկումների շրջանակներում եւ այն ժամանակ սոցիալական նախարարությունը եւս ընթունեց այդ մոտեցումը եւ նախաձեռնել օրենzdրական փոփոխություն արտակարգ իրավիճակներում ապա այն վերապահվեց մեզ այդ լիազորությունը եւ ապրիլի 30-ին նոր քանով չեմ սխարում այդ այդ փոփոխությունը եղավ մենք միջև կարողացանք առանձնությունը փոխել այլ լիազորությունները փոխել կարողացանք առաջման հուլիսից սկսած մենք սկսել ենք դիմումները ընդունել անցած տարի Եվ այդ ընթացքում պատկերը պատը չի 145 վարչական բաույթ են հարուցել այդ այդ 6 ամսվա ընթացքում հulisից մինչև դեկտեմբերի 31-ը որից 95-ը հենց վերաբերվել են աշխատանքային իրավունքին այսինքն հիմնականում թե այն ժամանակ, թե այս արդեն առաջի քիսամյակի նախնական թվարները ամփոփելիս դեպտում ենք որ հիմնական խախտումները լինում են հենց կապված ազատությունների նշնահաշվարկների փոխատուցումների կամ ոչ պատշաճ ազատումների, այսինքն հնապատսխան ծանոցումը նախորդ շամկետով Տալիվանը այդ, այդպիսի խախտումներ մի քիչ ուրախացնողային լուրը, որ երբոր մենք հարցում ենք վարչական վարույթ, արդեն այսպես ասած աշխատողների գործատուները կանչվում են ու հարցերը լուծում են, այսինքն օրենսդրական ժերժանակներում վճիռները կատարում են եւալան եւ գործը կարճվում է, հա? այստեղ ինձ համար ուրախալի է որ այսինքն մենք չենք գնում պարտադիր դուգանկի չենք հասնում դուգանկի փոլ այլ վերականգնվում է իրավունքը ճիշտ էլի վարչական ռեսուրսով բայց չի հասնում գործը այսպեսաս դուգանկի այլ իրականում ծրվում է գմարը եւ աշխատանքային իրավունքը այսպեսաս վերականգնվում է Եթե ամփոփեմ ես այս ասածը, ասենք լիազորությունները դեկտեմբերի 2019-ի կատարված փորձերով հուլիսի 1-ին պետք է մտնեին որտեվ հաշվի առած նախապատրաստական աշխատանքները, բայց հաշվի առնելով համաճարակը ավելի շուտ տրվեց այդ լիազորությունները ու այդ ժամանակ արդեն մենք չենք այո, ունենք ռեսուրս, ունենք ռեսուրս, այլ այլ այ, պետք է, որովհետեւ երկրում համաճարակ է եւ հասկանում ենք, որ պետք է լինի այնպիսի կարգից, որը անկախ այդ դժվար պայմաններից, ոմանք դրան ու դնում են force majeure, հա, որ բիզնեսը պետք է կրճատվի, ոմանք դնում են, որ համաճարակը եւ դարտունությունները պետությունը փորձեց անել բիզնեսին հակառակ կողմում լ աշխատողի իրավունքներ, որը ստանձնես տեսչություն։ Բանավակյան կա վեճ գործատուի եւ աշխատողի մեջ։ Դիմում են ձեզ։ Ձեր հաջորդ քայլը դուք ասացիք արտադատական կարգով փորձում եք վերականգնել, բայց ըստ էության անուղագեկ վերականգնում ինչպես է դա լինում։ Դուք տվյալ տտեսարուղի հետ եք հանդիպում, པարզում եք վեճը, ես սա ստանդարտ վարչարությունը, այսինքն վարչարությունը արդեն իրականացվում, հարցում է վարչական բարույթ։ Միանգամից վարչական բարույթ։ Վեճ ասացը մի քիչ էլ megen նաբանենք նայվ, ոչ այս պահը ու քանդեր հիմա էլ էլի կանաչ չնփ փոքր պոլումենք մեզ համար շատ կարևոր է որ տեղի ունեցած լինի այսինքն կարևոր է վարչական ողջը իրականացնելու իմաստով ոչ թե որը դեպքը տեղի ունեն։ Տեղի ունեցած լինի արդեն խախտում, այսինքն աշխատանքային իրավունքի խախտում, այսինքն փաստը արդեն տեղի ունեցած նույն, սա մի պայմանն է, երկրորդ պայմանն է որը դիմումը գրվի, այսինքն բողոքաբեր պետք է լինի որ մենք այդ բողոքի հիմքով կարողանանք վարչական վարույթ հարուցել եւ իրականացնենք վարչական հիմունքներով համանված մեր գործառույթներն։ Հա ասում է վարչական վարույթ, երօրյա ժամկետում եւ արդեն 30 օրյա ժամկետում իրականացում է վարչարությունը, իսկ այնտեղ էս վարողը գործատուն տեսնում է հրամանը, հանուցվում է եւ իմանում է որ կոնկրետ էս դեպքով, կոնկրետ էս գործով, հա, թե ինչ անելու զննում։ Գնում ենք նաեւ մենք այդ աշխтанքային պայմանագիրը կա թե չկա, որ դեպքեր կա որ պայմանագիրն էլ չկա, հա պարտպանվածը թե չէ, օրինակ ասենք անօրինական ազատել են կամ վերջնաշվարկը չեն տվել, ապա տեսնում ենք ոնց որ դորզատույի փոխարեն եւ աշխատույի փոխարեն մենք ինքնուրույն հաշվարկ ենք անում թե ինչքան պետք է վճարվի եւ շատ լավ գործիք ունենք ընդհանրապես տերճական մամուլներ, որը ոչ մի կարկադրագիր, այսքան ներվում է կարկադրագիր, որ այսինքն այսինչի ասենք աշխատավարձը կամ վերջնաաշխարգը այսքան ժամկետում արագ վճանել, հա, որպես կանոն es դեպքերում անհապաղ ածրվում եւ տեխնիկական ռեժիմի տեղեկացնել։ Եթե կարգադրագիր չկատարում, արդեն կարգադրագիր չկատարման համար էլա դուժանք սահմանված, հա։ Բայց որպես կանոն ասեմ, es աշխատանքային իրավունքի բլոկում ասում են՝ ուրախացնող այն, որ եթե գործը հասնում է արդեն գործատուն տեսնում է, որ հրամանը արդեն տեխնիկական ռեժիմի եկավարի ստորագրված որ ավարտել վարչական բույտը այսինչ գործով իրենք եթե է տեսնում որ օրենքի խախտումը արագ փորձում են իրենց հարցերը լուծել դրա համար դրանում դնում եմ արտադատական կարգով ստացվում է որ լուծվում արենք, առուց, է խնդիրը եթե չի լուծվում ապա գործը հաստմա դուժանքների այսինքն բացի նրանից որ աշխատողին հասանելի գումարն ավճարվում կամ վերականգնվում է այդ իրավունքը որը խախտված է ապա նրանց ղուգահերն ավելի դուժանքներอก իրար Դիմում են աշխատողները դուք թիվ ներկայացրեցի 146 վարչական վարույթ է կարել։ Աղթահարված մեզ մոտ այն մտավախությունը, որ եթե դիմենք, փորձենք վերականգնել մեր իրավունքը, կզրկվենք աշխատանքից, այսի հարկի ազատման մասին չէ խոսքը, այլ վեճերի դեպքում էլ դիմում են տսչական մարմնին։ Դիմում են, ես էլի կը քրկնեմ, այստեղ վեճ ասածը մի քիչ օրինակ ասենք կարողա մեզ մեզ դիմեն ասեն որ ոչ պատշաճ է իմ հետ խոսում եւ այլն, հա այդ դեպքում մենք քանի դեռ չկա паստը, էլի ինչ որ ձեֆ կարող ենք այդ բողոքը հարցել վարույթ, բայց ինքը այսպես ասած արժույք չբերող է, որովհետեւ паստեր չկան, հակառակ կողմում էլ գործածում ես մտածման տեղի չի ունեցելն է։ Դրա համար այստեղ կարևոր է, եթե խոսում ենք վարչական վարույթներով մեր իրականացվող վերահսկողությունը, ապա այստեղ կարևոր է, որը դեպքը տեղի ունեն այսքան փաստարկված, օրինակ ազատում է արդեն տեղի ունեցել, ու գործատուն չի կարողանում ապացուցել, որ իրականում տվել է վերջնահաշվարկը, այսինքն փաստը արդեն մեզ համար դառնում, որ չի վճարվել վերջնահաշվարկը, հա։ Իսկ եթե այն էնց բարձրապես ասենք առորյա աշխատանքային վեճ է, այդտեղ մենք անելիք ունենք գիմելիության հետ կապված ինստուտուտը 6 ամսվա հաշվանցում 145 դիմում բողոքները արդեն խոսում է դրա մասին, ստեղ նաև վստահության հարցեր, եթե քիհեք 13 թվականին աշխատանքի տեսչության ընդհանապես տեսչական ռեֆորմների մեջ որ սենց կարմիր գծով անցնող աշխատանքի տեսչության լուծարման հարցը, դեռ հիմնականում գրվում է այդ նե որ կոռուպցիա ռիսկեր կան, որտեղ այնտեղ արդեն դուգանքները մեծ էր եւ այլն, հա, ռեֆորմը արվել է, որpիսի այդ կոռուպցիա ռիսկերը վերանան, այսինքն հիմա օրինակ հիմնական մեր ծուգումները պետքա իրականացվեն ու իրականացվեն մյուս բլոկներում, ծուգաթերթերով եւ տարեկան, այսպեսասած, ռիսկերի վրա հիմնված ըստ գումների պլանավորման, հա, ապա դիմելիությունը կապչունի, ասենք արդեն պետությունն է ռիսկերի մեթոդաբանությունը մշակում, եւ օրինակ, ասենք, եթե շատ աշխատող ունեցող գործատուները ավտոմատ կերպով մեր մոտ համարվում են բարձր ռիսկային, կամ կադրային հոսունություն ունեցող գործատուները, այսինքն մենք օրինակ հարկային մարմիններից կամ այլ պետական մարմիններից էլ է հատվությունն է հավաքում ենք, ձևավորում ենք բազա, եւ ես դրան նրանց դասակարգում ենք բարձր կցածր կամ միջին ռիսկային բնականաբար բարձր ռիսկային տնտեսվարողները արդեն հաջորդ տարվա տարեկան ծդուգման մեջ, արդեն անկախ դիմում բողոքից, գնում ենք եւ նայում ենք իրաց մոտ արդեն աշխատանքային իրավունքների խախտման դեպքերը։ Մեր հիմնական գործառույթը հենց դա է, այսինքն ռիսկերի վրա հիմնված ծուգումների իրականացումն են բայց հաշվառնելով էս աշխատանքային իրավքի մասը, որ բերեցիք այլ բլոկներում էլ ունենք, եթե կա դիմում ողոք, ապա արդեն մենք իրականացնում ենք դա վարչարությունով։ Իսկ ռիսկերի վրա հիմնված դุกն արդեն դุกների մասին օրենքով, հրավարության 11 24 որոշմամբ 2018 թվականի օգոստոսին հաստատվել է մեր ռիսկերի մեթոդաբանությունը։ Հիմա մենք նախաձեռնել ենք, որ այդ մեթոդաբանության մեջ փոփոխություն լինի որտեղ նախկինում աշխատանքի անվտանգության եւ առողջության պաշտպանման բլոկով էր մեր մոտ հայտնվում ռիսկային տնտեսվարողներ, որպիսիք անոն դրանք հանգարտснабերության ոլորտի գործատուներն էին, ապա այս դեպքում արդեն աշխատանքային իրավունքի ռիսկեր վաստակած տնտեսվարողները կլինեն նու հիմա այդ մշակման փուլում արդեն ներկա ցնանք տեխնիկական ռեժիմների համակարգման գրասենյակ, հույսում եմ մինչեւ օգոստոսի վերջ կլինի փոփոխությունը, բայց այդտեղ տես ցուցանիշներ կան, այդ էլի կը կնվեմ, ասենք օրինակ, եթե շատ աշխատողներ ունեն, շատ կադրային հոսունություն կա, այդտեղ համարվում է, որ ռիսկային ինչ-որ խնդիր կա, հա? աշխատումների ու այդ ընթնುವացների քանակի բացասական ինչ-որ բաներ։ Դրանք մի քիչ նման են հարկայինի ռիսկային մեթոդաբանության, օրինակ եթե ասենք հարկայինում էլ չէ, ասենք ինչ որ տտտեսվարող իր շրջանառությունը ընկնում է 20% եւ ավել կամ աշխատողների քանակը, արակ ինքը համարվում է արդեն հարկային մարմինների համար ռիսկային տնտեսվար։ Նույն կերպ մեր մոտ էլ լինելու ու հուսով եմ մենք արդեն միուս տարի աշխատանքային իրավունքի մասով արդեն ունենանք մեր պլանային ցուցումները, որտեղ կարիք չի լինի փողոխների։ Բայց էլի առաջնա տեղում, այսպես ասած, մեզ համար էլի շարունակվում մնալ, որ այդ օկների ընդհանուր եւ արագարձակողման այդ մեխանիզմները մեր մոտ լավացնենք այդ նպատակով մենք ստեղծեցինք Employee Protect հարթակը, հա, որը հիմա ելի տեխնիկական աուդիտի փուլում է, ուսումնե ու ինքը մենք միջով հուլիսի 1-ը իրան աշտնապես գործարկենք, ոչ չհաստրացենք, բայց միջով էս software-ը յերևի գլին այտեղ նաև վիճակագրություն ա գնում, ասկին ի՞նչ ձևի բողոքա վերշնահաշվարկ կա կամ ճնտրությունները կա։ Մտածել ենք, այդ հարթակը ստեղծված էր այնպես, որ ինքը անանուն մնա, ասկին պաշտպանված լինի այդ ձեր ասածին ի պատասխան ու չիմանան որ ինքն է։ Բայց ցայօք սրտի այդ քանի որ վարչարությունա երկու կողմը պետք է լինեն, ասկին ի վերջո վարչարության հիմունքներով ինքը վարչական ակտի կողմա դինում ու դրա համար կարևորա վարճ որ բюроկապերը ի վերջո հայտնի լինի։ Այս բاحին մեր օրենսդրությունը թույլ չի տալիս անանուն մնան։ Նախքինում մենք վերապահած էր լիազորություն աշխատանքի անվտանգության ու առողջության պահպանման, դրա համար հիմնականում դրանք են համարվել ռիսկային ու տարեկան ծուգումների մեջ իրենք այդ տտտես վարողներն են հայտնվել, բայց հիմա որ փոխենք մեթոդաբանությունը, արդեն ավելի ծոլօրտի մել կլինեն։ Իրավունքական ամենաշատը ո՞ր բոլորն են խախտում աշխատողների իրավունքները։ Եվ ընդհանրապես խախտման դեպքերից դուք մի փոքր խոսեցիք կա՞նք։ Իրավունքի մասով հիմնականում այդ արդեն նշեցի առաջի տեղում այդ վերջնահաշվարկների չվճարելնա ու ոչ ոչ པաճաճ ազատումները, այսինքն այդ նախորդ ծառացումներ տալը եւ այլն, այսքան մարդը օրինակ մեզ բողոքում ասում էս գնացել եմ աշխատանքի, ասում եմ որ ես ազատված եմ, բայց ես ոչ մի թուղթ չեմ ստորագրել, այո։ Հիմնականում առաջի տեղում եթե նայենք իրավունքի մասով դրանք են, իսկ ողորթային ցածրտի էլի ծառայություններ ու սпасարկման ողորթնա, ունեցել ենք մեկ դեպք բանով, ըլի պետական հիմնարկ խոսմաներամասին, որ մեր մեր դեպքում տենց վստահությունը կա ու ասենք տենց խնդիր չի, այսքան մեր համար գործատուն գործատուի անկախ տարանից որտեղից հատկությունները մասնահորից են ավելի շատ գալիս։ Հա, ենակնա, այո։ Պետականից մեկ դեպք ենք ունեցել էս ընթացքում, բայց հիմնական բաղադրիչները, որ վարույթներ են հարցվել, մասնավոր հատված։ Իսկ չգրանցված աշխատողների հետ կապված խնդիրը։ Դան են կունեցել, ելի է սպասարկման ոլորտի բիզնեսը, բնականաբար ոնը հիմա չեմ տա, բայց մեծ ոնց որ քանակի հետաքրքիր էր, որ մեկ բողոքաբեր դիմեց իր հաշը լուծվեց, իր հետևից իր գործընկերները 10-ից ավել բաներ աշխատողներ նույնպես դիմեցին։ Այսինքն, երբ որ սմարթեն գործառույթները իրականացնել տեխնիկական մարմինը, նայev etելա ազդում, որ մեկը մյուսին տեղեկացնում, որ կա sense մարմին, որ կարող ենք դուք շատ լավ աշխատում ենք նաև Մարտի Իրանքների պաշտպանի գրասենյակի հետ, որտեղ այնտեղ ուղված այդ հարցերով, ասենք եթե այնտեղ ընդդիմում մարտիկ որպես առաջին հայացքից մարտի Իրանքների պաշտպանություն միանգամից գրասենյակ են դնում, վերա հաստացվում ո՞մա մեզ, այլի դա համարվում է ինձ համար վարույթ ընդունելու հիմք ու գնում ենք վարույթ ընկիրականը Այս ընթացքում հատկապես արձակուրտային ժարգուն դժվարություններ ստանում եք որ գործատուները դժվարությամբ են տալիս արձակուրտները, չեն վճարում կամ հասանելի կարձակուրտը չեն տալիս նման դժգոհություններ կան այս փ Թեมายը դե ոչ, բայց ելեմ գրկնում ընդհանրապես ցանկացած թեմայով, եթե բողոք պետք առնի, այսինքն փաստը պետք է տեղի ունեցած լինի, որ մենք կարողանանք վարույթանել թե թե այդ բառացիս այսպես ասեցա հրաժարվում ե եւ այլն փաստը արդեն եթե դիմելը հրաժարվել է կամ ոը այդ արդեն ինձ համար փաստ է այսինքն մերժելա մեկ մի քանի անգամ կամ աշխատակուրտների գրաֆիկի չեղվելը ապա դա մեր համար փաստ է որով մենք կարող ենք իրականացնել արտաժամյա եւ ոչ աշխատանքային օրերին աշխատողներին չվճարելու հետ կապված դիմում բողոքներ ստանում եք արտաժամյայի միջելով այ ունեցել ենք այ այ տամ նայվ այդ ցեր ասած որ հանգստյան օրերի բայց ելեմ կրկնում առաջի տեղում մեր մոտ գնում է այդպես նա հաշվարկների փոխատուցումների հախտումների քանակ վերջնահաշվարկներ աշխատանքի ծառայության փոխատուցումները չի տրվում եւ երկրորդ որ որ անհիմն են ասկին ճիշտ օրենսդրական պահանջների պահպանումը չեն ազատում աշխատողը։ Պարոն Նավակյան, նախընտրական շրջանում բազմաթիվ հրաપરાկումներ էին լինում, երբ տարբեր գործատուներ, տարբեր քաղաքական ուժեր ներկայացուցիչներ աշխատողներին ուղղորդում էին այս կամ այն ուժի հան դրա հավաքին, հետո ընտրական процеսին մասնակցել։ Դուք մնում բողոքներ դուք ստացել եք։ Շատ հետաքրքիր հարց է գասում որտե մեզելային սոցիալական հարթակներում մեղադրում որ մենք այսպես ասած այդ տեղ անգուշացում ենք ձևավորում կամ չգիտեմ նույն խնդիրն է այսինքն պետք է բողոքաբեր լինի կոնկրետ դեպքով որովհետև նաե որպես այդ այն մարդու այն warzu աշխատողի իրավունքը որը խախտվել է ինքը դիմի մեզ ու մենք կարողanak վարչարություն իրականացնել, իսկ եթե մեկտած դիմում բողոքներ չեն կունեցել, դա եղել պատճառը, որ ասենք մեր մոտ դրավիճակավորություն չկա։ Իհարկե մենք էլ ենք հանդիպել բազմաթիվ հարաբարակումներ, որոնք իսկությունը կամ իրականությունը ստուգելու համար պետք է վարչարություն անել, որտեղ, որտեղ էմոցիոնալ մակարդակով բնականա բազմաթիվ խոսակցություններ կամ ասույթներ լինում են, բայց պետք է գնալ տեղում տեսնել իրականում քտրականությունը, որը աշխատանքային առումով արկելված է տեղի է ունեցել, թե ոչ։ Այսինքն աշխատանքի ազատ մարդ հտրականություն այս քաղաքական հայացքների համար, որը աշխարհից դիքը արկելում։ Այսինքն մամուլի հրապարակումները, որ այս կամ այն անձին ազատել են իր քաղաքական հայացքների համար, իսկ վերջին շաբաթնում բազմատիկ նման հրապարակումներ ենք տեսնում, վստահ եմ նա դուք եք տեսնում, հինք չես ես համար։ Չենք կարողանում։ Այդ ազատվող անձը դիմից է, դասի, որ իրեն աշխատելու ու այդ փաստը տեղի ունեցած լինի ու մենք կարողանանք վարչարության իրականացնել եսով է մեր գործող լիազորություններով եւ մեր գործող կառավարությամբ պարտադիր պայման է որ պիտի լինի բողոքաբեր այսինքն վարչական վարույթի կողմը։ Օրինական դեսչության ողջ նախարար ծես դիմի եւ ասի որ քաղաքական հայացքների համար ազատել են դու կարող ես գնալ եւ այդտեղ կատարել ձեր դեսչական գործառույթը։ Եթե կա գործատու վարչու աշխատող հարաբերություններ, օրենսությունը ալ համանափակում չի դրել, այսինքն պետական հատվացի գործատու եւ պետական հատվացի աշխատողը թե ո՞չ։ Դա եւս մեջ գործընկերների մոտից կողմից եւս մի քիչ ցաներ ընդունված այդ որ ասացի մի դեպք ունենք որ պետական հատվածից էր անցած տարի։ Որ երատեսչությունից էի դեպքը։ Իհարկե չեմ ասի։ Իրականում ոչ թե vat ընդունված կամ բան, իրंचं համարել է նարություն, որովհետեւ գործարույթը դրված է եւ եթե կա գործատու աշխատող խարաբերություններ, ապա կա աշխատանքային պայմաններ եւ այդ պայմանների նկատմամբ ընդհանրը վերահսկուցան մասին է խոսքը նույնքեր, օրինակ, տարիների վեր արդեն մեր պետական հաստոցը նորմալ է ընթանում, երբ որ հարկային մարմինն է լա գնում, մեզ մեզ էլ օրինակ հարկային մարմինն է գալիս մարմին դոկման, պետական վերահսկողություն դատախազությունն ինձ փոր, ասենք դա նորմալ պրակտիկա է յուրաքանչյուր իր գործառույթների եւ լիազորությունների դրամաբանության ներքո։ Երբ փոփոխություններն ուժի մեջ կմտնեն, Հուլիսի 1-ից այն որ նշեցինք արդեն ուժի մեջ մտած են, այդտեղ սեփական նախաձեռնության արշնավար կոմանդրության փոփոխության 10-րդ կետը պետքա փոխվի, որը հիմա հնարքման, այսինքն արդեն արդեն կարծիքներ հավաքագրման փուլումը, երկրորդ կարևոր փոփոխությունը, դա մեր ռիսկերի մեթոդաբանությունն է տեսչակամ առնի, որով մենք արդեն լիազորություն կունենանք՝ մյուս տարի գնանք տարեկան plana instukումների S բլոկում, այսինքն աշխատանքային իրավونکի խախտման բլոկում, և, դա էլ նախատեսում ենքելի մինչև օգոստոսի վերջ հասցնենք փոփոխությունը, անենք, որ մյուս տարվա մեր տարեկան ցուգումների ծրագրում ներառվեն նաև այս շատ կարևոր բլոկը։ Շնորհակալ եմ ռադիոլուրի տաղավարում առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի ղեկավար Հակոբ Ավակյաններ։